կարճ, կոնկրետ, համառոտ. Արմեն Գևորքյան. Սիրելի ուզբեկներ. Շատ ուրախալի է, նույնիսկ հպարտանալու է, որ Facebook-ում քիչ չեն հանդիպում հայկական օգտանուններով ուզբեկները, որոնք հայատար ստատուսներ են գրում, կարծիքներ հայտնում, գրվում, բանավիճում 90-ականների հայոց պատմության շուրջ, սակայն ադրբեջանական պրոպագանդայի ազդեցության տակ որոշակի դրվագներ աղավաղված են ներկայացնում. Սիրելի ուզբեկներ, եթե այդքան հետաքրքրված եք 90-ականների հայոց պատմությամբ, պարզապես հարցրեք հայերից, էլ դես ու դեն մի ընկեք։ Մենք ձեզ ճշմարտությունը կպատմենք։ Մեկ էլ չգիտես ինչ օրինաչափությամբ, այդ ուզբեկներից ոմանք իրենց Նիկոլական են համարում, ոմանք Քոչարյանական, մի մասը դաշնակ, իսկ ծպտյալ սերժականներին մի փոքր դժվարությամբ, բայց այնուամենայնիվ լինում է հայտնաբերել։ Ախր Թարսի պես հենց այն աղավաղված դրվագներն են ներկայացնում, որոնք, բացի ադրբեջանական պրոպագանդայից, ներկայացրել են դաշնակները, Քոչարյանականները, Սերժի Փեսայի քարոզչամեքենան, հիմա էլ Երիտնիկոլականները։